Մայիսի 21-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկրի եղանակային պայմանները կձևավորեն երկու տարբեր օդերևութաբանական երևույթներ։ Հայաստանի հյուսիսային շրջանները կգտնվեն Սև ծովի կողմից ներթափանցող համեմատաբար խոնավ, իսկ կենտրոնական և հարավային գոտիները հարավային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ անբավարարության որոշակի կուտակումներ վաղը կնկատվեն Հայաստանի հյուսիսային մարզերում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը կեսօրից հետո դեպի երեկո հանրապետության հյուսիսային առանձին շրջաններում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Օդի ջերմային ֆոնում և վաղը և առաջիկա 5 օրերին էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակում գիշերը և կեսօրից հետո առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Գիշերը մարզում կդիտվի 1-ից 5, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզի լեռնային գոտիներում սպասվում են երակային բնույթի կարճատև անձրևներ։ Նախալեռներում հիմնականում կգերակշռի առանց ստեղումների եղանակ։ Լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 2-ից 5, ցերեկը 17-ից 20, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 13, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում երեկոյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է ամպրոպային բնույթի կարճատև անձրև, գիշերը մարզում կդիտվի 1-ից 5, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում գիշերը և երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Լոռիում գիշերը կգրանցվի 2-ից 7, ցերեկը 18-ից 22, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 18-ից 21 և Տավուշի հովիտներում գիշերը 9-ից 12, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Արագածոտնում միայն լեռնային շրջաններում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, նախալեռներում հիմնականում կգերակշռի առանց ստեղումների եղանակ, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1-ից 5, ցերեկը 16-ից 19, նախալեռներում գիշերը կդիտվի 9-ից 12, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 10-ից 14, ցերեկը 21-ից 25, Արարատի հովիտներում գիշերը 13-ից 16, ցերեկը 26-ից 28 և Արմավիրի մարզում գիշերը 10-ից 13, ցերեկը 26-ից 28 աստիճան տաքություն։ Վայոց ձորում տեղումներ չեն լինի, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 3-ից 6, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 14, ցերեկը 26-ից 28 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Սյունիքում, մարզի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 5-ից 8, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 12, ցերեկը 19-ից 23 և հովտային գոտում գիշերը 15-ից 18, ցերեկը 26-ից 29 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 11-ից 13, ցերեկը 27-ից 29 աստիճան տաքություն։ Սրանք էին եղանակային վերջին վերլուծությունները և կանխատեսումները։ Կհանդիպենք վաղը։